Գերիներ, թեման այսօր շատ հետաքրքիր է, հարցերը ստացել եմ ձեզանից և որոշել եմ հենց այս թեմայով անել այսօրվա հանդիպումը և այսպես է հարցը, ինչպես դառնալ տնօրեն 3 կատալոգում։ Տնօրեն 3 կատալոգում։ Ինչպիսի քայլեր են հարկավոր շատ արագ տնօրեն դառնալու, վաստակելու 287,000 տնօրենի եկամուտը, մեր մոտ 3000 տալի, և իհարկե ավել, որովհետև կարծում եմ, ով կարող է բիզնեսում վաստակել 100,000, նա կարող է վաստակել նաև 500,000, չէ՞, համաձայն եք, որ եթե դու այդ մասնագիտության մեջ ես, այդ ոլորտում ես և դու տեղ հմտանում ես, դու կարող ես գնալ միշտ առաջ։ Բոլորդ ունեք անձնական կաբինետ Faberlic-ում, բոլորդ գրանցված եք և ես կարծում եմ, որ բիզնեսի ընթացքը կախված է նրանից, թե ինչպես եք դուք մարդկանց պատմում ես բիզնեսի մասին։ Ձեր հաջողությունը բիզնեսում կախված է նրանից, թե դուք ինչպես եք մարդկանց պատմում բիզնեսի մասին։ Երբ որ ես եկա նոր բիզնես, ես չէի կարողանում մարդկանց պատմել այս բիզնեսի մասին և մարդիկ չէին գալիս իմ թիմ։ Բայց ես շատ էի ուզում դառնալ տնօրեն, հաջողել բիզնեսում, գումար վաստակել, լինել տան, իմ երեխաների կողքին։ Դրա համար ես սովորեցի այն, ինչի մասին այսօր ձեզ պատմելու եմ, ես խորհուրդ եմ ձեզ տալիս լսել դասը թուղթ ու գրիչով, այս ամենը գրի առնել և անպայման, ոնց որ ես բացատրում եմ, նույն ձև բացատրեք հետո ձեր ամուսնուն, բացատրեք ձեր քրոջը, ձեր երեխային բացատրեք, ձեր հարևանին բացատրեք, որպեսզի դուք սա սովորեք անել, որովհետև եթե դուք կարողանաք բացատրեք բիզնեսը ու մարքեթինգ պլանը Faberlic-ի, դուք կկարողանաք մարդկանց հետաքրքրել այս բիզնեսով։ Եթե դուք հետաքրքրեցիք այս բիզնեսով, դուք կունենաք գործընկերներ, դուք կունենաք թիմ։ Եթե դուք ունենաք թիմ ու գործընկերներ, դուք կդառնաք տնօրեն աղջիկներ չեն։ Ճանապարհը սա է։ Ամեն ինչ կախված է նրանից, թե դուք ինչպես եք բացատրում բիզնեսը մարդկանց։ Եվ այսօր ես ձեզ կբացատրեմ, թե ինչպես կարելի է 3 կատալոգում դառնալ տնօրեն և վաստակել 287,000 դրամ և ավել։ Դուք բոլորդ գրանցված եք Faberlic-ում և ունեք ձեր անձնական կաբինետը։ Դուք ունեք անձնական կաբինետ և մի 2 բառ նախ այս կաբինետի մասին, ինչ է ձեզ տալիս այս կաբինետը, ձեզ տալիս է ձեր լոգինը, բանալի, դուք ունեք լոգին, բանալի, այս կաբինետը մտնելու համար, դա ձեր անձնական էջն է Faberlic-ի կայքում, ձեր բիզնեսը կառուցվելու է այդ անձնական կաբինետում։ Ինչ է ձեզ տալիս ֆիրման, եթե դուք նոր եք գրանցվել, ապա ձեզ ընկերությունը տալիս է նվերներից օգտվելու հնարավորություն, ակցիաներից օգտվելու հնարավորություն, մեկնարկային ծրագրի նվերներից օգտվելու, մեկնարկային ծրագիրը ամեն կատալոգ փոխվում է, եթե դուք այս կատալոգի եք գրանցվել, ուրեմն դուք ունեք դեկորատիվ կոսմետիկայի հավաքածու նվեր։ Եթե դուք անում եք շարունակ ձեր պատվերները, ուրեմն դուք մեկնարկային ծրագրին շարունակում եք մասնակցել և 5 կատալոգ շարունակ ֆիրման ձեզ տալիս է նվերներ։ Բացի դրանից, դուք հենց սկզբից ունեք 20-ից 26% զեղչ ապրանքի վրա։ Սա ձեր առավելություններն է։ Որպես գնորդ։ Ընկերությունը, բացի գնորդից, եթե դուք ուզում եք բիզնեսով զբաղվեք, ընկերությունը ձեզ տալիս է բիզնեսով զբաղվելու հնարավորություն տնից օնլայն հեռախոսի միջոցով և ձեր եկամուտները անընդհատ աճացնելու։ Ինչպես է դա լինում, ընկերներ։ Ենթադրենք, դուք եկել եք բիզնես և դուք որոշել եք այս սխեմայով աշխատել 3 կատալոգում տնօրեն, վաստակում եմ մեկ կատալոգում 287,000 դրամ և այլևս չեմ գնում իմ չսիրած աշխատանքին կամ չեմ լսում իմ շեֆի մուննաթները։ Սա նպատակը, սրան կարելի է հասնել։ Ես այսօր շատ քիչ մարդկանց գիտեմ, ովքեր գոհ են իրենց աշխատանքից, գոհ են իրենց աշխատավարձից, շատ քիչ մարդիկ են պատահում, որ գոհ են և որ կարող են վաստակել այնքան, ինչքան Faberlic-ի տնօրեններն են վաստակում։ Սա 21 օրվա եկամուտն է, եթե վերցնենք, ճիշտ վերցնենք, երեխեք ջան, սա մեկ ամսվա կտրվածքով լինում է 400,000 դրամ։
Եվ 400,000 դրամ վաստակել աշխատելով օրական 4-ից 5 ժամ, կարծում եմ հրաշալի է, որովհետև բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր վաստակում 400,000 դրամ, իրանք կարող են աշխատել 10 ժամ, 15 ժամ նույնիսկ, չէ՞։ Իսկ մենք աշխատում ենք տնից, on-line, մեր ընտանիքի ու մեր երեխաների կողքին, դրա վրա ծախսելով ավելի քիչ ժամանակ։ Ինչպես է դա հնարավոր անել 3 կատալոգում։ Դուք աշխատում եք հատուկ պլանով, դուք պետք է ունենաք միշտ պլան։ Եթե դուք չունեք պլան, ուրեմն դուք գնում եք աստված գիտի ուր։ Նրանք, ովքեր ունեն կյանքում պլան, իրանք միշտ իրենց պլանին, իրենց նպատակին հասնում են։ Դուք պետք է աշխատեք պլանով, պլանավորված։ Եթե ձեր մոտ ամեն ինչ պլանավորված է, ուրեմն ձեր մոտ ամեն ինչ ստացվելու է։ Եթե դուք աշխատում եք պլանով։ Ես գիտեմ մարդկանց, ովքեր չեն աշխատում պլանով, ու ես տեսնում, թե իրենք ինչքան փոքր փողեր են աշխատում, իրենց բիզնեսը ինչքան փոքր եկամուտ է իրենց բերում։ Ես միշտ աշխատում եմ պլանով, ես միշտ ունեմ պլան, որով ես աշխատում եմ։ Եվ դա իմ համար շատ կարևոր է։ Դուք կարեք տեսնեք, որ շաբաթական 1 օր ես ունեմ իմ թիմի հետ հանդիպում։ Դա միշտ ֆիքսված է։ Բայց շատ մարդիկ կան, ովքեր են թիմ, բայց չեն անում թիմային հանդիպում։ Ես կարծում եմ, որ դա եթե դու եկել ես բիզնես, դու ունես թիմ, դու պետք է անես քո թիմի հետ հանդիպում։ Եթե դու չես անում հանդիպում քո թիմի հետ, քո թիմը չի տեսում քեզ որպես թիմի ղեկավար, եւ ոչ է քեզ վստահում է։ Իսկ ես միշտ աշխատում եմ պլանով, ես միշտ ունեմ իմ թիմի հետ հանդիպում, իրանք տեսնում են, որ ոչ միայն ես եմ փող աշխատում, այլ նաև իմ մյուս պարտներները, իմ մյուս թիմակիցները, եւ մարդիկ այդ ամենի մեջ լրջություն են տեսնում։ Եթե չկա թիմային հանդիպում, ուրեմն չկա մոտիվացիա, մարդիկ չեն տեսնում հաջողակ մարդկանց օրինակները։ Տեսեք, կմիանաք բիզնես միլիոն խմբին եւ կտեսնեք։ Վարելու են իմ թիմի տնօրենները, իմ աղջիկները, որոնք այսօր ճամփորդում են, տներ են առնում, ավտոներ են առնում։ Միացեք, տեսեք, ինչպես է դա տեղի ունենում։ Իրանք բոլորը աշխատել են պլանով, իրանք բոլորը ունեցել են պլան։ Եվ այսպես, դուք աշխատում եք այսպեսի պլանով։ Մեկ կատալոգում դուք անձամբ առաջին կատալոգ, այսպես են գրում, առաջին կատալոգ։ Առաջին կատալոգում դուք անում եք անձնական 50 միավոր եւ հրավիրում եք 5 հոգի բիզնես։ 5 հոգի բիզնես։ Այսինքն սա դուք եք, դուք ձեր անվան տակ գրանցում եք 5 հոգի բիզնեսում։ Սա ձեր աշխատանքային պլանն է։ Առաջին կատալոգում եկաք բիզնես եւ առաջին կատալոգում անում եք սական Կարեք հենց այս կատալոգից որոշեք աշխատել այս պլանով։ Սա նորմալ պլան է, բոլորը կարան այս պլանով աշխատեն, տենց մարդ չկա, ով չի կարող այս պլանով աշխատի, նույնիսկ եթե դուք օրական աշխատեք 4-5 ժամ, դուք այս պլանով կարաք աշխատեք։ Սա հենց այն պլանն է, որ նախատեսված է, եթե մարդը օրը 4-5 ժամ աշխատի բիզնեսի վրա։ Եվ այսպես 5 հոգի բերում եք բիզնես, ովքեր նույնպես ուզում են դառնալ տնօրեն եւ վաստակել փող, այսինքն պատմում եք իրաց բիզնեսի մասին։ Իրանք նույնպես պետք է անեն 50 միավոր։ Ինչ է տեղի ունենում։ Առաջին կատալոգում դուք անում եք անձնական 50 բալ եւ ձեր 5 հոգին անում է իր 50 բալը։ Դուք ունեցաք թիմային 300 բալ։ Դուք ավագ խորհրդատու եք, վարձատրվում եք 6%։ Առաջի կատալոգ 300 բալ, անգամ 6%։ Հավասար է, կալկուլյատորս բացենք և գնանք առաջ։ 7488 դրամ ստացաք դուք եկամուտ, դե պարտներները դեռ չեն առաջի կատալոգում չեն ստանում եկամուտ։ Իրանք ստանալու են եկամուտ երկրորդ կատալոգում։ Ինչ է կատարվում երկրորդ կատալոգում։ Առաջի կատալոգի ձեր առաջադրանքը սա է։ Անել անձնական 50 բալ եւ հրավիրել 5 հոգի, ովքեր անում են 50 բալ, թիմային 300 բալ։ Երկրորդ կատալոգ։ Ինչը որ դուք արել եք, ինչպես որ դուք սովորել եք։ Ես ձեզ տալիս եմ բիզնես առաջարկ, դուք ունեք բիզնես առաջարկ, ինչպես պետք է մարդկանց ներկայացնել բիզնեսը։ Կստати, հենց հիմա
Ես դնում եմ բիզնես առաջարկի օրինակը, ինչպես պետք է մարդկանց բիզնես առաջարկել։ Բառերով երեխեք, դուք պետք է պրոստ տեքստերով կարդաք ուրիշին։ Դնում եմ գործընկերական խմբում, գործնական առաջարկի ուսուցում, դրեցի գործընկերական խմբում մեր WhatsApp-ի, վերցնում եք բիզնես առաջարկի սխեման, տեքստը պատրաստում եք, գրում եք, կարդում եք, սովորում եք եւ այդ ամեն ինչը պատմում եք այս 5 հոգու։ Այդ բիզնես առաջարկով երեխեք, ես մեկ կատալոգում գրանցում եմ 30-40 հոգի մարդ։ Այդ այն բիզնես առաջարկն է, որը ինձանից լսել են հարյուրավոր եւ հազարավոր մարդիկ։ Ես միշտ աշխատում եմ նույն ձև։ Ես երբեք չեմ պատմում, այսօր բիզնեսի մասին, սենց եմ հավեսս տալիս է պատմում եմ, վաղը, նենց է հավեսս տալիս է պատմում եմ, ոչ։ Ես բիզնեսի մասին միշտ պատմում եմ նույն ձև։ Ինչու՞։ Որովհետև եթե դու ունես կոնկրետ ձև, որ այդ ձևը աշխատում է, այդ ձևը մարդը հասկանում է, գալիս է բիզնես, դու այդ ձևը չես փոխում, դու այդ ձևով ես աշխատում, դա ֆիքսված ձև է։ Ես ձեզ տվեցի իմ բիզնես առաջարկի օրինակը, նույն տեքստն է, դուք ուղղակի վերցնում եք, այնտեղ ձեր անունն եք գրում ու վсё։ Մնացածը նույն ձև ասում եք։ Երկրորդ կատալոգում, ինչը որ ես ձեզ սովորացրեցի, բիզնես առաջարկը տվեցի, նույն ձև դուք սովորացնում եք ձեր գործընկերներին։ Իրանք երկրորդ կատալոգում սովորացնում եք, հետևում եք, օգնում եք, որպեսզի ձեր գործընկերները գրանցեն 5 հոգի բիզնեսում։ Ինչ դուք կարաք որպես ինձանից օգնություն ստանաք, դա տալիս եք իրեն։ Եթե դուք այս մարդուն ամաչում եք բիզնեսը ներկայացնել, ձեր քույրն է, ձեր բարեկամն է, ձեր հարևանն է, կարող եք ինձ ասել, որ ես ներկայացնեմ։ Այսինքն, եթե դուք ուզում եք ձեր քրոջը ներկայացնեք բիզնես, դուք ինձ ասում եք, ես եմ ձեր քրոջը ներկայացնում բիզնեսը։ Ոչ մի խնդիր չկա։ Ես ձեզ օգնում եմ գրանցել ձեր 5 հոգուն բիզնես։ Դա կարող լինի ձեր քույրը, ձեր ընկերուհին, անծանոթ մարդ, կապ չունի, ով ուզում է լինի։ Դուք կարաք ինձ համարը փոխանցեք, տվյալ մարդուն ասեք, որ բիզնես հնարավորություն է, ասեք, որ քեզ կպատմի քնարիկը, ինքը իմ գործընկերուհին է, քո հետ կկապվի քնարիկը, ես կկապվեմ, ես ձեզ կօգնեմ։ Ինչը որ դուք սովորեցիք, ինչպիսի օգնություն որ դուք ստացաք, դուք սովորացնում եք ձեր 5 պարտներներին։ Իրանք էլ հրավիրում են 5 հոգի բիզնես։ Երկրորդ կատալոգում, աղջիկներ, ձեր պարտներները այս մարդիկ։ Իրանք ամեն մեկը ունեն թիմային 300 բալ։ Եվ իրանք վաստակում են 7488 դրամ։ Այս սխեմայով։ Դուք ինչ ունեք։ Դուք ունեք 1550 բալ։ Ստեղ, երբ որ դուք 300 բալ եք, դուք ավագ խոր հրթատու եք։ Ստեղ դուք փոխտնօրեն եք, տեսեք, ստեղ դուք ավագ խոր հրթատու եք, ստեղ դուք փոխտնօրեն եք։ Փոխտնօրեն։ Եվ դուք վաստակում եք 15% եկամուտ, որը կազմում է $96270 դրամ, 96270 դրամ, բայց այստեղ 1, 2, 3, 4, 5 հոգի տրվում է այս եկամուտը, սա ձեր թիմային եկամուտն է։ Պարզա, то есть ձեր պարտներներին տալիս է ֆիրման այսքան, 5 հոգու, մնացածը նոր տալիս է ձեզ։ Այսինքն, եթե վերցնենք 5 անգամ 7488,
37,000 այս թվից գնում է ձեր խմբին աշխատավարձ։ Ստեղ ես գրում եմ խմբակային աշխատավարձը։ 37,000 գնում է այս մարդկանց, 58,000 գալիս է ձեզ։ 58,830 դրամ։ Այսպես է մարքեթինգ պլանը աշխատում։ Դուք շատ հաճախ նկատած կլինեք, չէ՞, որ ուզում ես մեկին բացատրես բիզնես, ասես որ ամաչում ես իրան բացատրես բիզնես։ Ինչու ես դու ամաչում բացատրել բիզնես, որովհետև դու չես պատկերացնում, որ դու իրան այս բիզնեսը բացատրելով, պատմելով այս բիզնեսի մասին, դու իրան էլ ես օգնում, որ ինքը փող աշխատի, մենակ դու ստեղ փող չես աշխատում։ Շատերը մտածում են, եթե ես իրան ասեմ, կասի, դե դու տենց ես ասում, որ դու փող աշխատես իմ հաշվին, բայց իրականում երեխեք դա տենց չի։ Ոչ մեկի հաշվին փող չի աշխատում, ստեղ փող են աշխատում բոլորը, ովքեր բիզնեսի մեջ են։ Եվ գալով բիզնես քո ընտանիքի անդամներին, քո հարազատներին, պատմելով այս բիզնեսի մասին, դու իրանց լավություն ես անում։ Եվ սա մեր երկրորդ կատալոգն է։ Առաջի կատալոգը սա էր, երկրորդ կատալոգը սա էր։ Փակեցինք փոխտնօրենը։ Երրորդ կատալոգ։ Քո այս 5 հոգին, այսինքն 25 հոգին, արդեն դուք և ձեր 5 գործընկերները օգնում եք իմ հետ էլ միասին այս 25 հոգուն, այսինքն 6 հոգի պլյուս ես 7 հոգով օգնում ենք այս 25 հոգուն։ Կարանք, իհարկե կարանք։ Օգնում ենք, որ իրանք հրավիրեն 5 հոգի բիզնես, այսինքն։ Այս սխեմայով շատ մարդիկ դարձել են դիրեկտորներ են խեղճան։ Առնել են իրանց տները, ավտոները, ռեմոնտներ են արել։ Մարդիկ կային, որ եկան բիզնես ասեցին, ես ոչ մի երեխա չեմ ուզում ունենամ, որտեղ ես երեխա չեմ կարող պահել։ Ունեցան 3-րդ, 4-րդ երեխուն։ Այն մարդիկ, ովքեր նույնիսկ մեկ երեխա չեն կարողանում պահել։ Ինչ տեղի կունենա, եթե դու սա անես, եթե դու հատկացնես օրը 4-5 ժամ և աշխատես քո թիմի հետ։ 25 հոգին կհրավիրի 5 հոգի բիզնես, դա 150 հոգի է։ Ոյ կներեք, 125 հոգի է, պլյուս 25-ը, ստեղ իհարկե, չէ, 25 հոգի ստեղ, 150, պլյուս 5, 155, պլյուս դու 156 հոգի արդեն թիմը։ Եվ եթե այս դու անում ես, երրորդ կատալոգում, դու ունենում ես երրորդ գծում, այս գծում դու ունենում ես 6250 բալ և դու ավագ տնօրեն ես, Դու ավագ տնօրեն ես։ Ես մի բան ստեղ սխալ հաշվեցի, հազար ներողություն, բալը սխալ հաշվեցի։ 6250 պլյուս 1550 պլյուս 300, 8100 բալ։ 8100 բալ։ 8100 բալ, այս բալները չհաշվեցի։ 8100 բալ։ Եվ դու ավագ տնօրեն ես։ Դու վարձատրվում ես 23%։ Եթե վերադառնանք մի քայլ նորից վերև, եթե դու փոխտնօրեն ես,
Դու արդեն այս ստատուսից կարողանում ես նաև ստանալ մայրության բոնուս։ Ֆիրմայի կողմից, եթե ասենք երեխա ունես, կարող ես մայրության բոնուս ստանալ, տարին 18 կատալոգ ֆիրման տալիս է մայրության բոնուս։ Եվ այս փուլում, երբ որ դու 8100 բալ ես, եւ դու ավագ տնօրեն ես, դու կարող ես բացել քո օֆիսը 1, դու կարող ես ստանալ անվճար ճամփորդություն ֆիրմայի կողմից, ճամփորդել 2, դու կստանաս նաև բոնուս 495,000 դրամ, այսինքն բոնուս 495,000, կարող ես բացել քո օֆիսը եւ կստանաս նվեր, օրինակ հիմա Կիպրոսի ճամփորդությունն է, չէ՞, որպես ակցիա, ամեն տարի փոխվում է ակցիան, ճամփորդության, հիմա օրինակ կստանաս Կիպրոս նվեր, Կիպրոս ճամփորդություն, անվճար ճամփորդություն Կիպրոս, պլյուս եկամուտը, ինչքան է կազմում աշխատավարձը, 8100 բալի համար 23%, ճիշտ է, անգամ 416 անգամ 23%, 775,000 դրամ թիմային, 775,000 դրամ թիմային եկամուտ, ինչքան կստանան քո պարտներները, այս մարդիկ նույնպես ստանալու են ավելի մեծ աշխատավարձ, ճիշտ է, այս մարդիկ, չէ, քո 5 պարտներները, եւ քո 5-ի 5-ն էլ է ստանում եկամուտ, ոչ միայն դու, այլ այս մարդիկ են ստանում եկամուտ, այլ այս 25 հոգին են արդեն ստանում եկամուտ, ինչու, որտեղ աշխատել են, իրենք բիզնեսում են եւ իրանք աշխատել են։ Ինչ եկամուտ են ստանում քո պարտներները։ Քո պարտներները, այս 5 հոգին, արդեն ստանում են 58,000 դրամ եկամուտ, իրանք փոխտնօրեն են, իրանք ստանում են 58,000 դրամ եկամուտ, իրանք փոխտնօրեն են, դու ինչ ես ստանում, անձամբ դու։ $293,000 դրամ, 293,000 դրամ, ոյ երևում է, երեխեք լավ է երևում, տակ, դու ունես սենց ստրուկտուրա, այս ամեն ինչը ստեղ չի վերջանում, ես նկարեցի, երբ որ դու 3 կատալոգ ես աշխատում, 3 կատալոգում աշխատում ես, դու ավագ տնօրեն ես, դու վաստակում ես քո 293-ը 21 օրում, պլյուս ավել կարող ես հետո, հա, քո պարտներները փոխտնօրեններ են, այս 5 հոգին, բայց բիզնեսը այստեղ չի կանգնում, ես կարծում եմ հիմարություն կլիներ այստեղ կանգնելը, ես ուղղակի ուզում եի ցույց տալ, թե ինչպես կարելի է 3 կատալոգում դառնալ տնօրեն, բայց այս ամեն ինչը շարունակություն ունի, որովհետև վստահ եմ, որ 4-րդ կատալոգում քո փոխտնօրենները կուզենան դառնալ տնօրեններ։ Վստահ եմ, որ ով ստանում է 58,000, ուզի ստանալ 293,000, անպայման։ Եթե ինքը տեսնում է, եթե դու տեսնում ես, որ ինքը այդ հնարավորությունն ունի, եւ դա կլինի ուղղակի հրաշալի։ Ինչու՞։ Այդ դեպքում դու 5-ը եւ այս 25-ը իջնում եք եւ օգնում եք ձեր 125 հոգուն գրանցել 5 հոգի բիզնես, իրենց ծանոթներին, ուղղակի զուտ ուսուցում եք փոխանցում, երեխեք, դուք ոչ մի բան չեք հնարում, դուք սովորեցիք հովանավորից տալիս եք իրենց, սովորում ես քո հովանավորից սովորացնում ես քո պարտներին, այս բիզնեսը այդ բիզնեսն է, որ դու ինչ որ սովորեցիք, դու սովորացնում ես ուրիշ մարդու, ինչա տեղի ունենում, հիմա դու արդեն ունես քո թիմում 5 տնօրեն 4-րդ կատալոգում, եթե
այս մարդիկ ովքեր գրանցվել են, իրանքել են գրանցում 5 հոգի, դու դառնում ես Ռուբինե տնօրեն։ Ռուբինե տնօրեն։ Դու ստանում ես էլի ճամփորդություն։ Դու ստանում ես բոնուս 1 միլիոն, так Ռուբինե տնօրենը 4000 եվրո, 2 միլիոն դրամ բոնուս դու ստանում ես ֆիրմայից 2 միլիոն դրամ բոնուս, դու ստանում ես իհարկե, քո պարտներները ստանում են իրենց 293,000 դրամ եկամուտը, դու ստանում ես ավելի շատ փող թիմային, 775, պրոստը հիմա ստեղ ես գրատախտակիս վրա տեղ չկա ցուցադրելու այդ ամեն ինչը, այսինքն ստեղ շարունակվում է, ստեղ ամեն ինչ ավելի քաղցրանում է, ավելի հետաքրքրանում է և ավելի սուպեր է դառնում, և այսպես ես դարձել եմ Ադամանդե տնօրեն, էլիտար տնօրեն, երեխեք ջան, և նույնիսկ ես բոնուս եմ ստացել 4 միլիոն 500,000 դրամ։